Ձեր ընկերականում մենք աղոթելու ենք միասին հոգևոր երկերով, կարդալու ենք միասին, ներս շնորհալի ենք կարդալու եւ երեկոյան կարծում եմ ժամ 8-ին հետևեք մեզ, հա ուղիղ եթերում մենք ելույթ ենք ունենալու Սուրբ Գևորգ եկեղեցու հրապարակում, տարածքում, հա, որտեղ մեր սեպաստացիներ ուսանական, հա, նվագարկում բա որը ձեզ հրավիրում է տոնախմբության այսօր Թբիլիսիում երեկոն եղեք միասին։